Մասնագիտությամբ աստվածաբան եմ, բակալավրի տարիներին միտք առաջացավ շապիկների վրա նկարել, նաև ասեղնագործությամբ զբաղվել։ Պապաս ուներ 90-ականների, 80-ականների սառոչկաներ, ջինսե բաճկոներ, չէր կրում ինքը։ Ես որոշեցի իրենց վրա ինչ-որ բան անել, նկարում էի, կտրատում էի, հետաքրքիր ուլունքներ էի ավելացնում ու զգում էի, որ ինձ մոտ ստացվում է։ Մի փոքր պետք էր ուղղակի զարգացնել, որոշեցի 3-ամսյա արագացված կուրսերի մասնակցել, հագուստի մոդելավորում, նկարչություն և կար, ու այդպես ավելի սիրահարվեցի գործին։ Ասեղնագործության միտք առաջացավ ու սկսեցին ասեղնագործությամբ զբաղվել, բավական շատ հաջողություններ ունեցավ, սկսած բարձերի ասեղնագործությունից, շապիկների ասեղնագործությունից, ջինսեբաճկոնների վրա։ Հին պատմական մոնումենտները մշակույթը փորձում ենք նաև ասեղնագործությամբ ներկայացնել, նաև նուր հայկական սիմվոլներ, նախշեր։ Մեր նախշերը, մեր պատկերներն այնքան գեղեցիկ են, ինչքան ուսումնասիրում է մշակույթը, այնքան հասկանում է, որ հենց հայկական պետք է լինի ու ամեն անգամ մի նոր նախշ, մի նոր սիմվոլ են բացահայտում։ Պատկերացրեցի սպիտակ ճերմակ վերնաշապիկի վրա բնապատկերներ, ինչքան գեղեցիկ կլինեն։ Սկսեցի բնապատկերներ նկարել, մեր շատ սիրված նկարիչներից Մարտիրոսայանի, Մինասավետիսյանի բնապատկերները սկսեցի նկարել ու բավականին գեղեցիկ ստացվեց, ունեցա շատ մեծ վաճառք այդ վերնաշապիկներից։ Ճանապարհը մի փոքր բարդ է եղել, միշտ ինչ-որ շրջան էր գալիս, մտածում էի, որ միգուցե սա իմը չի, պետք չի խորանալ դրա մեջ, թե սիրողական ինչ-որ հոբի է ինքը ավելի շատ, վաճառքի, բիզնեսի մասին ընդհանրապես չէի մտածում, բայց ժամանակի ընթացքում հասկացա, որ կարելի է փորձել առաջին հերթին հասարակության արձագանքներից այդ շապիկների, հագուստների վրա, որոնց վրա նկարում էի։ Վերջին 3 տարում է, որ ինքը արդեն դարձել է շատ սիրված բիզնես։ Ես իմ հայրենիքում եմ ստեղծագործում, իմ հայրենիքում եմ արարում ու մշակույթը պահպանում, հա, ինչ-որ չափով ես իմ ասով, դա արդեն մոտիվացիա է, իր սարերով, լեռներով, ծաղիկներով, ծառերով մոտիվացիայի աղբյուր է։ Պատվերներ բավականաչափ ունեմ, ամենահաճելի պահը դա բնականաբար գնահատականն է հաճախորդի, թե ինչքան են իրենք ուրախանում, ինչքան են ոգևորվում։ Քանի որ արդեն ունեմ իմ փոքրիկ անկյունը, արհեստանոցը, շատ երազում եմ ու նպատակներից է ունենալ մի փոքրիկ գործարան, մինի գործարան, որտեղ չեն աշխատի սարքերը, մեքենաները, այլ կաշխատեն, կստեղծագործեն մարդիկ, երկար սեղաններ, ու այդպես մենք արտադրանք ունենանք հենց միայն ձեռագործի, ու իմ հենց նպատակը ստեղծեմ աշխատատեղեր առաջին հերթին երիտասարդ ստեղծագործողների համար ու միայն ձեռագործ աշխատանքների խանութ ունենամ։ Միշտ չէ, որ դու սկսում ես աշխատանք, բիզնես, հասարակությունը կամ քո հարազատները, բարեկամները հավանություն է տալիս քո աշխատանքին, այդ քեզ մի փոքր թևաթափ է անում, մտածում ես կարողա դու այդքան էլ լավ չես նկարում, քեզ մոտ հաջող չի ստացվում որոշ բաներ, բայց չէ, դու առաջին հերթին ինքդ քեզ ես ապացուցում, որ քեզ մոտ կստացվի, երկրորդ արդեն քո հարազատներին, բարեկամներին։ Պետք է չվախենալ, որովհետև ցանկացած ոլորտում ռիսկը միշտ կա։ Այդ պահին, եթե քո մտքով անցնում ա, որ դու պետք է վերցնես գրիչը և նկարես, կամ գրես բանաստեղծություն, կամ քանդակես, ուրեմն պետք է այդ պահին անես, պետք է շատ ուժեղ, մեծ էներգիայով սկսես, շարունակես այդ գործը ու օգտվես ճիշտ պահից։